Ադրբեջանը կոչել է եւս մեկ սպանված ինծարայողի մասին տեղեկությունը Գուրբաթ Գուլիևի լուսանկարներն ու հուղարկավորության արարողության մանրամասները սոցիալական մեդիայում առաջինը նկատել է Facebook-յան օգտատերերից Ալեն Ղուլյանը։ Գուլիևը Արցախի հարավային ուղղությամբ իրականացված ադրբեջանական դիվերսիայի մասնակիցներից էր, ով ըստ փաստերի համադրման Չեզոք գոտում ծանր վիրավորում էր ստացել եւ հետ շպրտվել։ Ի սկզբանե մեր ինծարայողները հայտնել էին, որ այդ Չեզոք գոտում նաև երկրորդ ինծարայողն են նկատելի եղել, որը վիրավոր է եղել, բայց հասրել է դեպի ադրբեջանական խրամատ իրեն հրայել։ Երեք արդեն ադրբեջանական լրատվամիջոցներից ու ավելի կոնկրետ սոցցանցի ադրբեջանական տիրույթի ուսումնասիրությունից պարզ դարձավ, որ այդ երկրորդ վիրավորը եւս խոցվել է, մի քանի օր հետո, այսինքն դեպքից հետո մահացել է։ Ստացվում է, որ պաշտպանության դիրքերի ուղղությամբ դիվերսիոն գործողություններ իրականացրած ադրբեջանի հատուկ նշանակության բրիգադի 2 զինծառայող են խոցել մեր դիրքապահները։ Երկրորդ զոհի մասին տեղեկությունն ադրբեջանը խնամքով փորձում է թաքցնել։ Ստիպված առաջինի մասին խոսել էին, որտեվ դիակը մնացել էր Չեզոք գոտում եւ կարմի խաչի միջնորդությամբ էր դուրս բերվել, բայց երկրորդի մասին չէին նշել։ Այսինքն կարող ենք մենք արդեն արձանագրել, որ փաստացի այդ դեպքից հետո երկու սպանված բան կա, դիվերսանտ կա, եւ ըստ էության դրանից բացի նաեւ ունենք մեկ անօթաչու սարքի խոցում։ Ամերիկյան օրակարգի ֆոնին դիվերսիոն ներթափանցման փորձն ու ապա նաև ԱԹՍ-ների պտույտն Արցախի սահմանին սադրանք է որակում Տիգրան Աբրահամյանը։ Տարբեր փուլերում եւ այսօրերի նույնպես անօթաչու թռչող սարքերի ակտիվություն նկատելի է, դրանք իրենց թռիչքներն իրականացնում են տարբեր ուղություններում, հիմնականում սահմանային հատվածներում։ Վերջնորին ադրբեջանական անօթաչու սարքերի ակտիվություն ամեն դեպքում տարբեր հեռավորությունների սահմանագծի մոտ հատվածներում նկատելի է։ Եվ ինչ որ փուլում չի բացառում, որ հերթական սադրանք տեղի կունենա, որը ամբողջովին գտնվում է մեր տեսադաշտում, եւ երբ այն հայտնվի մեր խոսման թիրախում, անպայման խոցվելու է։ Իսկ այս օրերին Արցախի Հանրապետության զինված ուժերը պատրաստվում են տարածաշրջանային զարգացումների տարբեր սցենարների, Հայաստանի եւ Արցախի Հանրապետությունների տարածքում անցկացվող ռազմավարական զորավարությունների առաջին փուլը հաջողությամբ ավարտվել է։ Սամվել Բալայան, Epicentron.